Զանգել են նախարարին, դիրեկտորը, ասել էր 15 ստանա, 19 չկա, այսօր ելել են գյուղի։ Չեք աշխատելու, դուք չեք աշխատելու, գնացեք, դի ու մել եք եք ստեղ։ Կամ պարտ են մեզ, ընդունեն 2 ամիս, 3 ամիս մեկ, բողոք մենք տալիս են, իսկ 11 ամսվ աշխատավարս պարտ են։ Մեզ դիս պատի վերակություն գնացել ամերս, սպասում ենք իրանց, որ դուրդգան տեսնենք ինչ են պատասխանելու։ Մի ամսվ աշխատավարս մինչև ամսվ վերջ։ Երկրորդ աշխատավարձ մինչև մյուս ամսվա վերջ, այսինքն մինչև օգոստոսի վերջ, այդքանից ավել ոչ մի բան չեն խոստանում ու ոչ մեկը չի խոստանում։ Աշխատանքի մասով ասեմ, որ Մովսեսյանն ասեց թղթաբանություն գնում է, այսքան Ռուսաստանից թղթեր են, թղթաբանություն են ստացել, որոնք պետք է լրացվեն Ռոսնեֆտի պահանջներն է։ Սա սուր բան է, ո սոցիալիստի ամիս 20 առաջ եկել է, հաղ կլինի, իսօր կլինի, ասած չի, դու չես ասած, ո՞ւմ ասած, ո՞ւմ ասած, մի արա, ո՞ւմ ասած, դու չես ասած, Ոչ մեկ չի գնում տուն, իշտում ենք, ու ես իրա շարժում եք, դե բարձի փող կստեք անգան։ Այո, նա շիտ հրապարակ։